Որպեսզի նաև հանրության համար այս հանցակազմի իրական նպատակները պարզ լինեն, ես մի փոքր քրոնոլոգիական բան անեմ, էլի, ներկայացում անեմ, ես տեսա Նաիրային Ազատությունից, ով լուսաբանում էր նաև Ավետիք Չալաբյանի գործը հենց ի սկզբանե, եւ մենք շատ ենք զրուցել նաև այս հոդվածի քրեական օրենսգրքում ներմուծման եւ դրա շատ հետաքրքիր ընթացքի մասին։ 2021 թվականին ընդունված քրեական օրենսգրքի մեջ, այսինքն նոր քրեական օրենսգրքի մեջ, այս հանցակազմը բացակայում էր։ Նախորդ քրեական օրենսգրքի մեջ բոլորովին վերջերս էր ներմուծվել, եթե չեմ սխալվում 19-20 թվականներին քաղաքացիական հասարակության որոշ ներկայացուցիչների կողմից, մասնավորապես ակտիվ լոբինգով զբաղված էր դրա պարոն Դանիել Լեոնիսյանը, 163-րդ հոդվածի շրջանակներում նյութապես շահագրգռել է հավաքներին մասնակցելու նպատակով։ Երբ 21 թվականին ընդունվեց նոր քրեական օրենսգիրքը, այդ կտորը չկար նոր քրեական օրենսգրքում։ Եվ այդ ժամանակ հրապարակվեց հենց Չալաբյանի քրեական հետապնդման պահից Հայաստանի Հելսինկյան կոմիտեի երջանկահիշատակ իրավապաշտպան Ավետիք Իշխանյանի գլխավորած իրավապաշտպան կազմակերպության կողմից կազմվեց զեկույց, որտեղ կազմակերպությունը բացահայտեց այս նյութապես շահագրգռելու հանցակազմի քրեական օրենսգիրք ներմուծման առեղծվածը։ Ինչ էր պարզվել։ Պարզվել էր, որ Վենետիկի հանձնաժողով այս հանցակազմի ուրեմն վերաբերյալ կարծիք ուղարկելու ժամանակ անգլերեն թարգմանությունը չի համապատասխանել հանցակազմի ուրեմն նորմատիվ տեքստին։ Մասնավորապես անգլերեն թարգմանության մեջ մեր գործընկերները պատահմամբ կամ դիտավորությամբ ավելացրել էին հարկադրելու տերմինը։ Նյութապես շահագրգռելը ստիպելու համար, հարկադրելու համար անձին ներկայանալ հավաքին։ Եվ բնականաբար Վենետիկի հանձնաժողովը հարկադրանքի տերմինի առկայության պարագայում տվել էր կարծիք, որ նման ուրեմն նոր հանցակազմ ներմուծելը քրեական օրենսգրքում տեղավորվում է միջազգային չափանիշների մեջ եւ համապատասխանում է հավաքների ազատության սահմանափակման։ Ես չեմ ուզենա սխալվեմ անունը տալու շրջանակներում, բայց եթե չեմ սխալվում, նաև Արդարադատության նախարարությունը որպես ուրեմն օրինագծի նոմինալ հեղինակ ներգրաված է եղել այդ process-ում, բայց թարգմանության մասով ես գիտեմ, որ էլի ինչ-որ իրավապաշտպան կազմակերպություններ են եղել։ Այսինքն Վենետիկի հանձնաժողովը այն ժամանակ տալիս է, որ սա շատ նորմալ է ուրեմն հանցակազմ է, ինչի որովհետև այդ հարկադրանքի տերմինը անգլերեն թարգմանության մեջ ես իմ ոնց եկել ավելացել էր Վենետիկի հանձնաժողովի հարցման մեջ։ Եվ Ավետիք Չալաբյանի քրեական հետապնդումը 22 թվականի մայիսին սկսվեց, ընդամենը 1 ամիս հետո այն նոր քրեական օրենսգիրքը պիտի ուժի մեջ մտներ, որտեղ այս հանցակազմը չկար։ Մենք դատարանում Չալաբյանի կալանքի ուրեմն հարցի քննարկման ժամանակ ասացինք հարգելի դատարան, ընդամենը 1 ամսից այս հոդվածը արդեն ապա քրեական է լինելու, Ավետիք Չալաբյանի նկատմամբ քրեական հետապնդում չի կարող իրականացվել։ Դուք 2 ամսը ոնց եք կալանավորում։ Դրանից 1 շաբաթ հետո հրատապ կարգով ազգային ժողովում քաղաքացիական պայմանագիր այն ժամանակ այդ քաղաքացիական պայմանագիր ուրեմն ֆրակցիան բերեց օրինագիծ, որով ավելացնում էին կամ էլի արդարադատ նախ, որով էլի ավելացնում էին այս նյութապես շահագրգռելու հանցակազմը, որպեսզի թե Ավետիք Չալաբյանին եւ թե հետագայում ինչպես պետքա պարզվեր դաշնակցության մեր ընկերներին, մնացած շարժումների տարբեր գործընկերների գաղտնալսածը մոնտաժեն, տեղադրեն պրոիշխանական ուրեմն լրատվամիջոցներում, դրա հիման վրա գտնվի մի ոստիկան, որը շատ պատահաբար մտնում է Media-News.net news site-ը, տեսնում է ինչ-որ գաղտնալսված ձայնագրություն, դրա հիման վրա զեկուցագիր է կազմում քննչական իր ղեկավարին, ղեկավարն էլ հաղորդում է ներկայացնում քննչական կոմիտեին։ Ու շատ պատահաբար անպայման այդ գաղտնալսման մասնակիցը լինում է անդիմադիր կամ ընդդիմախոս քաղաքական կամ հասարակական գործիչ, որը ամենայն հավանականությամբ կալանավորվում է։ Եվ դրա հետ մեկտեղ մենք ունենք նաև 2023 թվականի Երևանի ավականու ուրեմն քարոզարշավի ժամանակ շատ կոնկրետ
ձայնագրված բլոգեր Արտուր Չախոյանը նոր-նորքի Գայի արձանի հատվածում քաղաքացիական պայմանագիր կուսակցության հանրահավաքի ժամանակ ում մոտենումը հարցնում է որտեղից եք, ասում են ես որ մանկապարտեզի տնօրենն եմ։ Նույնիսկ մի քանի հոգու հարցնելուց հետո մոտենում է մեկ ուրիշին, էլ չի ասում դուք որտեղից եք, ասում է իսկ դուք որ մանկապարտեզի։ Ուրեմն աշխատակից եք։ Ուրեմն ընդհանուր առմամբ էսա շատ ողջունելի է, որ Վենետիկի հանձնաժողովը ուրեմն հնարավորություն ունեցավ նաև սահմանադրական դատանի դիմումի հիման վրա, ուշացած դիմումի հիման վրա ուրեմն տալ կարծիք եւ ներկայացնել դրա այս հանցակազմի իրավական որոշակիության խնդիրները, նաև բովանդակային եւ տրամաբանական խնդիրները։ Ինչի մասին մենք խոսում էինք դեռևս 2022 թվականից, Նայարան շատ լավ կհիշի, որ մենք Չալաբյանի գործով միջնորդություն էինք ներկայացրել, որ դեռևս մնացական Մարտիրոսյանը գործը կասեցնի դիմի սահմանադրական դատարան, բնականաբար մնացական Մարտիրոսյանը մերժել էր մեր դիմումը, բայց դե ամեն ինչ ունի իր ավարտը։